Զորավար Սեփոխ պատմաքաղաքական վերլուծական կենտրոնում պատմություն եւ քաղաքականություն հաղորդաշարի հերթական հաղորդումն է։ Բարև ձեզ։ Պարոն Արսեն, թերևս այսօր մեր հաղորդումը սկսենք կրկին, հա, սրբազան պայքար կոչվող այդ պայքարից, ինչու, որովհետեւ մեր վերջի քննարկումից հետո շատ բան է փոխվել, հատկապես օրերս հայտարարվեց, որ պայքարը թևակոխում է նոր փուլ, այն է տարբեր շրջայցեր կատարել, հանրապետության տարատեսակ մարզեր, հանդիպումներ ունենալ եւ այլն։ Արդյոք կարող ենք մենք ենթադրել այս ամենից, որ պայքարը վերջնականապես սպառեց իրեն եւ որոշակի միջոց է սեփական անունը եւ շարժումը փրկելու համար։ Գիտեք, այդ շարժման մասին արդեն մենք շատ խոսեցինք, պարզապես ես կուզենայի ավելացնել հետեւյալը։ Անձամբ ինձ համար մայիսի 9-ի հետ մեծ հանրահավաքից հետո, երբ որ դրվեց վարչապետի իշխանապողության խնդիրը, չէ, եւ բնականաբար դա իրականացավ, դրանց հետո արդեն բոլոր նրանք, ովքեր որ հույսեր են փայփայում, որ այս շարժումը կարող է նախքին թափը հավաքել, նրանց սպասում է դառը հիասթափություն, որտեղ ճիշտ պահը չօգտագործվեց, բացի այդ ներքին եւ արտաքին գործոնները իշխանապողության, ինչպես բազմից շեշտել են, ուրեմն նպաստավոր չեն հանդիպադիր շարժման համար։ Իշխանությունները իրենց դեռևս ուժեղ են զգում, որովհետեւ եւ իմ այս տեսակետը տարբերվելու է բնականաբար շատ այլ քաղաքագետների տեսակետներից, որ այս շարժման հետևում ռուսները չեն կանգնած, այլ հարց է, որ նրանք մտածում էին, որ եթե շարժումը սկսեն, ռուսները հաստատ իրենց ուրեմն կհովանավորեն։ Հիմա ռուսները չեն ուզում ընկնեն գլխացավանքի մեջ այս հարցում, մանավանդ որ վարչապետը անկախ այն հանգամանքից, որ ինչ վերլուծաբաներ, որոնք միգուցե անուղակի ինչ-որ իր հետ կապ ունեն, հակառուսական բաներ են ասում, ու այս շարժումը կապ ունեն ռուսների հետ, հակառակ դրանց նա տնտեսական առումով ամենայն դեպս ռուսների հետ իր կապերը պահում է եւ կոնկրետ ՀԱՊԿ-ի հետ կապված նաեւ, չէ՞, ԵԱՏՄ-ի հետ կապված նաեւ, կամ ինչ-որ մի հակառուսական հայտարարության հակառակ, էլի նա պահում է հարաբերությունները ռուսների հետ նորմալ։ Ես կարծում եմ, որ ռուսներին հիմա ամենևին ձեռնտու չի իշխանապողություն, իսկ որ արևմուտքին ձեռնտու չի, դրանում արդեն երկրորդ կարծիքը չի կարող ունել։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ շարժումը արդյոք ուրեմն մարում է, բնականաբար շարժումը այլևս նախքին թափը ըստիս չի հավաքի, ինչքան էլ իմ այս միտքը տհա չնչի բոլոր նրանց ակաժներին, ովքեր որ մտածում են, չէ, վերջը ուրեմն Բաքրաց Սրբազանը իշխանապողություն կկատարի։ իշխանապողությունն այլևս չի կարող Հայաստանում կատարել, եթե ասում եմ այլևս չի կարող, դա չի նշանակում, որ մայիսի 9-ին կարող էր։ Եվ փաստորեն սկսվել է հետընթացը, ինչի մասին ես նախապես գրել էի եւ իմ կարծիքը արտահայտել էի, որ եթե դու իրոք քո իշխանապողության մարտավարությունը ու ռազմավարությունը նրբորեն քեզ մշակել եւ դա դատապարտվել է, դու ավելի նրբորեն պետք է մշակես հետընթացի գործընթացը, որպեսզի չվարկաբեկվես։ Նարցուկում ինչ ստացվեց, որ այս շարժման նման քաոսային, կարելի ասել, ընթացքը, որովհետեւ շարժման առաջնորդը ինքը աչքի չի ընկնում քաղաքական լիդերի բնորոշ հատկանիշները, որը երբեք չպետք է շեղվի, այլ թեմաներ երբեք պետք է ավելորդ բաներ չասի, պետք է լինի կուր եւ տրամաբանված, հարցը դնի կոնկրետ եւ առաջարկի լուծումը։ Ես ոչ տեսնում եմ կոնկրետ հարցը եւ ոչ էլ տեսնում եմ լուծումը։ Ուղղակի այսպես ասած տեսություններ են, որոնք հնչում են եւ որոնք ցանկացած մարդ մարտել կարող է ասել։ Եվ հիմա այս ընթացքը անդադ գնանք, խորհրդակցենք, այս անենք, քաղաքական առաջնորդը ինքը խորհրդակցելով չի խելոքանա։ Եթե մարդը առհասարակ եւ ոչ միայն քաղաքական առաջնորդը ինքը խելոք չի, նա չի կարող փողով խելք գնել, փողով նույնիսկ մարդը կարող է խորհուրդներ գնել, բայց եթե մարդը ինքը խելոք չի, այդ խորհուրդներն էլ ինքը չի կարող ճիշտ օգտագործել։ Այս տեսակունից խնդրին մոտենալով, ես այն կարծիքին եմ, որ այս շարժումը ուրեմն ապրում է հետընթաց։
կարող է չմարի առաջիկա, կարող է ինչ-որ պուլ-արպուլ, ինչ-որ ոց կլտումներ ունեն, այսպես ասաց, բայց համենայն դեպս այլևս չի կարող ենքան մասաներ հավաքի, ինչքան որ հավաքեց սկզբում։ Շատ մասնագետներ, քաղաքական տեսաբաններ, մեկնաբաններ մեծամասամբ նշում են, որ Բագրատ Սրբազանը իր հնարավորությունը կորցրեց դեռևս մայիսի 9-ին։ Հիմա ինձ հատկապես հետ էր գրում է, թե ինչ է ասել է այդ հնարավորություն, այսինքն ինչ պետք է անային, շենքեր գրավեին, ռազմական հեղաշրջում իրականացնեին, այսինքն փաստացի ինչ հնարավորության մասին է խոսվում ձեզ, պարոն Ներսյան։ Եվ երկրորդը, հատկապես այն պարագայում եմ այս հարցը տալիս, երբ որ ազգային ժողովի դիմաց, հա, Բաղրամյան պողոտայում վերջին բախման արդյունքում ցուցարարների եւ ոստիկանների հենց այդ շարժման պարագլուխներից մեկը ամբողջ օր անհետացավ նախքան այդ բախման պրոցեսը եւ հետագայում ինչ որ անհասկանալի մեկնաբանություններ տվեց, որը նույնիսկ իր զինակից ընկերներին, այսպես ասած, հա չբավարարեց։ Հա, ուրեմն ես ինքս էլ ասեցի, դա որ մայիսի 9-ին իրականացավ, այսինքն ճիշտ հարցադրում եք անում, որ ասում ենք մայիսի 9-ին, եթե իրականացավ, ինչպես պետք է իրականանար, չէ՞, ինչպես արեցիք դուք հարցադրում եք շենքերի գրավումով եւ այլն։ Ուրեմն եթե դրվում է իշխանապողությունը խաղաղ ձևով, չէ՞, ամբողջ ժողովուրդը կամ ժողովրդի ստվար զանգված է, ինքը պետք է կատվածահար անի ամեն ինչ, այնպիսի մարտավարություն ընտրի, որ այն կարևոր հիմնարկությունները, ձեռնարկությունները, չէ՞, կառավարությունը եւ այլն մտնի գրավի, դա լինում է պաստոն հեղաշրջում, դա լինում է հեղաշրջում։ Հիմա հեղաշրջման համար այդ պոտենցիալը չկար, կամ էլ կար, ճիշտ չօգտագործվեց։ Սա մեկ, որ ես ասում եմ, որ մեկը ես եւ շատերը, որ մայիսին ինչ օգտագործեց, եւ երկրորդը, ինչպես քիչ առաջ ասացի, ուժայինները եթե համոզված չեն, որ պետք է իշխանապողություն լինի, նրանք իշխանության կողքին են։ Իսկ ուժայիններին, ովքեր են այդ համոզմունքը ներշնչում, ինչ ուժեր, եւ նաեւ կարող են ներսից, եթե պատրաստվում են գնալ, այսինքն ստացվում է, որ ընդդիմադիրները, այո, չունեն, ներքին ավելի լայնազանգված ուրեմն աջակցություն, եւ եթե ունեին էլ, շատ աջակցողներ հիասթափվեցին, որովհետև իրոք դա մենք պետք է շեշտենք էլի մեկ անգամ, ես առանց դրսի աջակցության հնարավոր չի, քիչ առաջ այդ մասին խոսեցի, ես անձամբ դա նկատի ունեմ, որ մայիսի 9-ին եթե չկար, այսինքն այդ արտաքին պայմանների ապահովումը, ներքին այդ զանգվածի ապահովումը եթե չկար, բնականաբար մենակ ճառերով իշխարապողություն չէր լինի, եթե դու ուզում ես իշխանությունը վերցնես, հանգիցով այնտեղ նստածն էլ գիտի, որ վերցնելուց հետո ինչ պետք է իր հետ անեն, նա ինչի պետք է իշխանությունը տա, նա ինքը շատ ինքնավստահ է իրեն զգում, որովհետև իր քաղաքականությունը ամենայն դեպս այդպիսին է, որ թե արևմուտքում, եւ էլի մի անգամ եւս շեշտում եմ, ի հեճուկս բոլոր նրանց, ովքեր որ ասում են ռուսները, հիմա այստեղ չեզոք են, ռուսները հիմա նոր գլխացավանք չեն ուզում իրենց գլխին, հետո կարող է այս ուկրաինական խնդիրը ավարտվի, իրենք այստեղ ավելի ակտիվանան, նրանք որ ուզենան հաստատ իշխանապողություն կկարողանան անել, բայց նրանք նոր գլխացավանք չեն ուզում, եւ մենք միշտ մոռանում ենք մի կարևոր հանգամանք, որ չէ որ մայիսի 9-ից առաջ, մենք այդ մասին էլ ենք խոսել, չէ՞, Փաշինյանը երբ որ մայիսի 8-ին մեկնեց Մոսկվա, եւ այդ մասին գրեց Պեսկովը, չէ՞, նա փաստորեն Պուտինի հետ միջամյա հանդիպումից հետո ինչ որոշեց, որ 102-րդ բազան պետք է մնա այստեղ, հիմա ենթադրեք, թե Բագրատ Սրբազանը գնաց իշխանության եւ ստեղծեց ժամանակավոր կառավարություն, Բագրատ Սրբազանը ինչ պետք է ասի, նոր, որը ասենք տարբերվի Նիկոլ Փաշինյանի ասածներից, չէ՞, մենք շատ ենք քննադատել Նիկոլ Փաշինյանի ռուսների հետ վերաբերմունքի առումով, էլի պետք լինի էլի քննադատել, բայց ճիշտ փորձենք վերլուծել, չէ՞, ինչ պետք է անեն նրանք նոր բան ռուսների հետ կապված, չէ՞, ռուսներին ինչպես պետք է նրանք ստիպեն, որ ռուսները հետ կան, ասենք, խաղապաները Արցախ։ Դե ընդդիմության հիմա ընդդիմադիր, այսինքն հետեւյալն է, գանք տեսնենք։
Ահա, գանք տեսնենք, այսինքն դա գիտեք ինչ է նշանակում։ Երբ որ դու մի ինչ-որ հիվանդ գրում է բժիշկի մոտ, ասես բժիշկին որովայնում ինչ-որ ցավեր եմ զգում, բժիշկը ասում է, գիտես ինչ կա, պետք է ես բացեմ որովայնը, որ տեսնեմ։ Չէ, սա հարցի լուծում է, բա որ այդ որովայնը բացել մահացու եղավ, չէ։ Հիմա այսինքն դու գնաս նոր տեսնես ինչ ես անում։ Հիմա մի բան ակնհայտ է, որ ընդդիմադիրները չունեն այնպիսի մի ծրագիր, մեռանք այդ մասին ասելով, այնպիսի մի ծրագիր չունեն, որ այդ ծրագիրը ավելի ողջունելի լինի արևմուտքի կողմից և ռուսների կողմից, իսկ նրանք, ովքեր որ արևմուտքի այստեղի հիմնադրամների, չէ, չգիտեմ, ՀԿ-ների և այլ կազմակերպությունների անդամներ են, որ ամեն ինչ կապում են, որ այս բոլորը ռուսներն են, ինչպես որ Արցախը ռուսները դատարկեցին, չգիտեմ, ինչ արեցին, չէ, ես կարծում եմ, որ նրանք սխալ էին, այս շարժումը, որ սկսվեց, նրանք մտածում էին, որ եթե իրենք այսպես մի բան անեն, ես այդպես եմ մտածում, ուրեմն եթե նրանք 50,000, չգիտեմ, 30,000 շարժվեն, չէ, ասենք, կառավարության շենքի վրա ու պահանջեն, հրաժարական ռուսները հաստատ իրենց կոժանդակեն, բայց չոժանդակեցին, եթե կոժանդակեին իշխանապողություն կրներ։ Տեսեք, կամաց-կամաց եք… Ահա հիմա ներողություն, դուք բայց մի բան էլ ասեցիք, չէ, որ ասենք շարժման ղեկավարները, չէ, ասեցիք ինչ-որ անհետացում, եթե գտնեն խորհրդավոր անհետացումները, ես չգիտեմ ինչպես դա բացատրեմ, էլի, որովհետև երբ որ մենք իրավիճակը, երբ որ փոխվում է այդ տվյալ իրավիճակից բխող նոր եզրակացություններ ենք անում, որոնք ասենք տվյալ իրավիճակում այն տպավորություն են ստեղծում, որ իշխանությունները պետք է մնան, իհարկե ով ինչ ուզում է թող մտածի, դա մեզ հետաքրքիր իրավիճակը, էլի, ասենք մեր ասասներից բխող ենթադրությունները, չէ, մտածում են, թե այս մարդիկ փոխվեցին, դարձան իշխանամետ, մենք պետականամետ ենք, եթե իշխանությունները գործում են հոգուտ պետության, մենք դա ողջունում ենք մեր կենտրոնով, չէ, մենք դա ողջունում ենք, եթե սխալ են, ասում ենք սխալ ենք, իշքան որ մենք դա հասկանում ենք, բազմիցս մենք դա ասել ենք, չէ, բայց ես չեմ պատկերացնում, ինչպես կարող է ասենք շարժման լիդերներից մեկը անհետանա, ԱԱՑ-ն նրան գողանա, ԱԱՑ-ն եթե ուզենա մեկին ձերբակալել, ցանկացած տեղ թևերը կոլորի ու կտանի, ու կասի, այս հարցով ձերբակալել ենք, այսպեսի կասկած կա, չէ, ԱԱՑ-ն ինչպես կարող գաղտնի մարդկանց գողանալ, այդպիսի բաներ եղել են տարբեր երկրների գաղտնի սպասարկությունների կողմից, որ մարդկանց գողացել, առևանգել, անհետացրել են եւ այլ եւ այլ։ Ես համենայն դեպս չգիտեմ, թե դա ինչ է տեղի ունեցել, չեմ ուզում ոչ մեկի մեղք առնեմ, համենայն դեպս այդ օրը այդ լիդերը կորավ, իսկ էլ եմ կրկնում, Բագրատ Սրբազանի գլխավորած շարժումը, որը կապում է նաև ներքին ուժերի հետ, այս ներքին ուժերը, ասենք, տալիս են Քոչարյանի անունը, չէ, քաղաքական շատ վերլուծաբաներ Քոչարյանի անունն են տալիս, նաև իշխանության ներկայացուցիչներ Սերժ Սարգսյանի անունն են տալիս, ուրեմն նայեք, եթե իրոք նրանք են հանդիսանում, պարզեն նրանք կողքից կան, չէ, ասենք, աջակցում են, ենթադրենք, բայց եթե նրանք իրոք աջակցում են Սրբազանի շարժման, նրանք պետք է հուշեն, ի վերջո պետական այրեր են եղել, պետք է հուշեն ճիշտ ճանապարհը, որը կարող է բերել հաջողության առանց դրսի ուժերի, սահմանադրության հիմքով, չէ, բայց տեսեք, ինչ տեղ ունեցավ երեք, չէ, այսինքն տեսեք, ընդդիմադիրները դրեցին անվստահության հարց, խորհրդարանական մեծամասնությունը նախապես հայտարարեց, մենք չենք գալու, իրենք գիտեն, որ նրանք չեն գալու, որ այդ անվստահության խնդիրը վարչապետի չի իրականանալու, չէ, քվեարկություն չի լինելու, եթե նրանք գային, այ օրինակ ես մտածում եմ, որ ճիշտ կներ, որպեսզի նրանք գային, քննարկեն քվեարկություն լիներ, այդ ժամանակ քվեարկության մերժեի, որովհետև տեսեք հիմա ինչ է լինելու, էլի ամուլ վեճեր խորհրդարանում, ինչի չեկաք, սա այսպես է, ես գիտեք, այդ խորհրդանը արդեն անկեղծ ասած մարդկանց հոգնեցնել է, հիմա ես ինչ հոգնեցրել է, հիմա ես ինչ եմ ուզում ասել, տեսեք, երբ որ նրանք հայտարարում են, այ օրինակ այսօր Սեյրան
Օհանյան, այսօր թե 3, երեք Քոչարյանի տղան, Լևոն Քոչարյանը, մյուսները հայտարարում են, ասում են, մենք մեր մանդատները չենք դնում, դու իմպիչմենտի չհասար, իշխանին որ, ոնց են ասում ժողովրդական լեզվով, ասում է Գյուլել Գյուլես, իշխանը իմպիչմենտի գործընթացին չի մասնակցի, հիմա իրա վրա դրել են ինչ-որ հակակոռուպցիոն այդ մարմինը դրել է ինչ-որ միլիոնների գումարներ, չէ, իշխանը չի միանա, բնականաբար, չէ, հիմա իմպիչմենտը չեղավ, հիմա մանդատը չեք դնում, ասում եք թող նրանք դնեն, բայց այստեղ ինչ տրամաբանություն, ի վերջո նրանք ընտրվել են, նրանք, չէ, իրենք այդպես են, չէ, ասում, չէ, եւ այդպես էլ կա, չէ, նրանք ընտրվել են, հիմա 2026 թիվը մինչև կա, եղբայր, ես ընտրվել եմ, ես ժողովուրդը ինձ վստահել է, չէ, ձայների մեծամասնությունը տվել է ինձ, սառը դատենք, էլի, սառը դատենք, անաչար, ոչ թե ինչ-որ մի կողմը բռնելով կամ մյուս, ճնաս ճիշտ լինի, մի էլի կրկնում ենք, ցանկացած կողմ կբռնենք, եթե ճիշտ է, հիմա նայի, դու ինչպես ես պատկերացնում, որ նա մանդատը դնի, ուրեմն այստեղից էլ ես ինչ եմ եզրակացնում, որ նրան այլ պատճառ չեն գտնում մանդատը չդնելու, քան այս պատճառը դրանով հիմնավորում են, որ իրենց մանդատը չդնեն, այսինքն բայց դա հիմնավորում է, դու ինքդ ասենք, ինչ ես անում խորհրդարանում, բացի կռվից ու վեճից, ինչ է մենք տեսնում խորհրդարանում, ցանկացած ընդդիմադիրների առաջարկ, օրենքի նախագիծ, թե չգիտեմ, որոշման, թե ինչ, մեկ է չի անցնում, արդյունքում կռիվ, տուրու դմբոց եւ այլ եւ այլ, չէ, վերջը, եթե դու ինքդ գնացել ես այնտեղ, ասում ես, ինձ ժողովուրդը ընտրել է ընդդիմադիրների, չէ, մասին է խոսքը, ու ես ինքս գնում եմ, որովհետև ես ժողովրդի կողմից եմ ընտրված, որ նրա շահերը պաշտպանեմ, բայց դու արդյունքում ոչ մի բան չես կարողանում անել, ուրեմն դու պետք է մանդատները դնես, նոր ընտրություն լինի, եթե դու վրա վստահես, գնաս նորից խորհրդարան, որպեսզի ժողովրդի շահերը պաշտպանես, բայց դու չես դնում մանդատը, որովհետև դու վստահ չես, որ ժողովուրդը, չէ, քեզ նորից կընտրի, այսինքն ինչ ստացվեց, եթե տալիս են Քոչարյանի անունը, Սերժ Սարգսյանի անունը, նրանց ձևավորած դաշինքները այս քայլին չգնալով անուղղակիորեն նպաստում են, որ այս իշխանությունը մնա, հիմա արդյունքում ինչ ստացվեց, մի կողմից նրանք ուզում են, որ այս իշխանությունները գնա տեսականորեն, իսկ գործնականում նրանք անում են այնպիսի քայլեր, որ այս իշխանությունները մնան։ Այստեղ պետք է փաստենք հետևյալը, խնդրեմ նաև ձեր տեսակետը, ընդդիմությունը ձախողել է հետևյալ 4 ուղություններով, հատկապես սրբազան պայքարը։ Նախ եւ առաջ այն, ինչի համար իրենք ոտքի կանգնեցին, դադարեցնել սահմանազատում եւ սահմանագծումը, որովհետեւ որքան էլ դրա համար պայքարում էին, գալով Երևան, այնտեղ սահմանին ավելի հեշտ եւ դյուրին կերպով այդ պրոցեսը տեղի ունեցավ։ Սա մեկ, երկրորդը տապալացին իշխանապողության, հա, փաստացի մինչեւ այսօրվա մասին է խոսքը, գործընթացը, փորձեցին իրականացնել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց, այսինքն իմպիչմենտ, որը կրկին ձախողվեց, եւ ամենակարևորը, բոլորս էլ հասկանում ենք, որ բացի դիմություն եւ ընդդիմություն կոչվող հասարակական ակալումների, կա նաեւ միստվար զանգված մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների, ովքեր որ չեն սատարում ոչ գործող իշխանություններին, ոչ ընդդիմությանը, սակայն նաեւ ընդդիմությունը տապալեց այս համատեքստում, որ չկարողացավ իր եղած ընտրազանգվածից դուրս նաեւ դեպի իրեն, հա, այսպես ասած, ներքաշել այդ նիտրալ զանգվածին որպես այդպիսի։ Այո, տրամաբանված հարցադրումներ եք անում, տեսեք, ինչ խնդիր իր առջև որ դրեց ընդդիմությունը, ոչ մի խնդիր չիրականացավ, այս երբ որ Բաքրաց Սրբազանը գնաց Կիրանց եւ այդ 4 գյուղերի խնդիրը, չէ, մտավորակարգ, թե ոչ մի սահմանազատում, նրանք կարող ադրանով չպավարարվեն, չգիտեմ, միգուցե եւ հետո չգիտեմ ինչ կլինի, մենք ինչ որ կա դրա հիմա վրա ենք դատում, հետո ինչ կարկախոսներ այստեղ Երևանից մարդիկ են գնում, չէ, տարբեր հայակվեր, չգիտեմ ինչ, քաղաքական առանձին դեմքեր, որոնք արդեն անցյալում են, գնում էին այնտեղ, եւ ինչ է, ինչ կարկախոսներով էին առաջնորդվում, ասում էին, որ խնդիրը Տավուշի խնդիրը, չէ, սահմանազատման խնդիրը, պետք է լուծվի Երևանում, այսինքն իշխանությանը պետք է գցեն, եւ արդյունքում ինչ ստացվեց, եթե նրանք մնային Կիրանցում, չէ, կարող է ասել ձեզ,
այդ համարազատման դեմը ինչ որ կերպ առնեին, չէ՞, ինչ որ մի բան անեին, բայց նրանք երբ որ եկան Երևան, համարազատումը եղավ, այստեղ նրանք ծախողվեցին, չէ՞, հիմա նրանք ասում են, էլի ինչպես Սրբազանն է ասում, էլի հողեր են տալու, չէ՞, շատ լավ, բայց նրանք գնում են հանգստի, 4 օր դնում են, 96 ժամ, ասում են, ասում են, ուրեմն կարող է էլի նորից 4 օր դնենք, հետո չգիտեմ ամիսներ դնենք, չէ՞, այսինքն ակնհայտորեն պարզ է, որ չկա հստակ ծրագիր, և մյուսը, տեսեք, որ ասում ենք, խորհրդակցենք ինչ անենք, մայիսինից գանք, չէ՞, իմպիչմենտ, պարզ է, որ իմպիչմենտ, եթե ստորագրություններ են հավաքեր, էլի չէին ջնջելու, մյուսները չէին քվեարկելու ներողություն, չէ՞, հայրի հերթին, մանդատները դնել են, մանդատները չենք դնում, անվստահություն ենք հայտնում, այսինքն նրանք գնում են այնպիսի քայլերի, որոնք դեռ են գլխից հայտնի են, որ նախապես ծախողվելու դատապարտված քայլեր են, երբ որ ընդդիմադիրները ասում են, դուք այդ հարցը մտցնեք էլ օրակարգ, չէ՞, կառավարության անվստահության հարցը, մենք չենք գալիս, մենք չենք գալիս, հիմա դու ինչ է նշանակում, մտցնում պայքարում ես պայքարելու համար, թե արդյունքի համար, այսինքն ինչ ստացվեց արդյունքում, բոլոր առումներով ծախողում, իսկ այն մյուս տեսությունները, ժողովուրդը, տեսեք, ես էլ եմ կարող ասել, Սրբազանը, երբ որ մի հատ բան է խոսում, սիրում է շեղվել տարբեր թեմաներից, չէ, խոսել, անկեղծ լինելու համար շեշտենք էլի, ժողովուրդը անտարբեր է, բայց մեկ էլ որ արդեն մի պահ որ ասում է Փաշինյանին հեռացնենք, ոմանք գոռում են, այո, հեռացնենք, հեռացնենք, արդյունքում ստացվեց ինչ, այդ բախումները հունիսի 12-ի, չէ, բախումները, հիմա սա գիտեք ինչ կլինի, սա կլինի մարտի 1-ի նման, չգիտեմ, հոկտեմբերի 27-ի նման, այսինքն որ անընդհատ, չէ, մի կողմ ասում է, այսպես է եղել, մյուս կողմ ասում է, այսպես է եղել, հիմա այստեղ ռեալ լայք խնդրին անկողմնակալ, ոչ մի կողմին չպաշտպանենք, էլի, եթե դու հարձակվում ես ինձ վրա, ես պետք է պաշտպանվեմ կամ հակառակը, չէ, այդ, չգիտեմ, պրովոկատորներ են արել, ով են արել, այդ բոլոր բաները, դրանք քաղաքական գործիչ է, լիդերը պետք է հասկանա, եթե ես չեմ ուզում ինձ թույլ տալ մտածել, որ Սրբազանը հրահրեց բախումներ կամ չգիտեմ, թող երկու մետր հերոքանային ոստիկանական պատի, բայց այստեղ կան, չէ, այդ մարդիկ, որոնք գնում են այդ հավաքներին, նրանց մեջ տարբեր տեսակի մարդիկ կան, նույնիսկ ուրիշ տեղերից ղեկավարող մարդիկ կան, ցանկացած բան, եթե պետք լինի պրովոկացիաներ կանեն, հրահարումներ կանեն, դրա համար քաղաքական առաջնորդը դե այնպես կուռ ու տրամաբանված գործի, որ այդպիսի բաները, ուրեմն, բացառի, հակառակ դեպքում մենք կարող ենք ուրիշ բան մտածել, կարող ենք մտածել, որ սա մի շարժում է, որը ղեկավարվում է մի կետից, ուրեմն հանուն իշխող ուժի, որովհետև նման քայլերով, երբ որ պատկերացնում ենք, մենք ընդդիմադիրենք, մենք շարժում ենք ղեկավարում, անում ենք այդպիսի քայլեր, որ այդ քայլերի համեմատ իշխող ուժի քայլերը ավելի խելացի են, այդ դեպքում ժողովուրդ ասում եք ոչ, թողնա մնա։ Շնորհակալություն հարցազրույցի համար, պարոն Ներսիսյան, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հաջողություն։